Հիշեցնենք, որ դեպքը տեղի էր ունեցել Վարամաբերդ գյուղին հարակից տարածքում, համայնքին պատկանող հողատարածքում, որը 49 տարի ժամկետով հայկական կողմն անհատույց տրամադրել է ռուսական կողմին եւ այն ծառայում է որպես ռուսական զորքերի տանկային հրաձգարանի տարածք։ Գյուղի երկու անչափահաս երեխաներն այդ տարածքում ապրիլի 7-ին մահացան ականի պայթյունից։ Այդ օրերին տարբեր կարծիքներ հնչեցին, թե կատարվածը բացառապես ռուսական զինծառայողների անզգուշության եւ հայկական կողմի անտարբերության հետևանք էր։ 8 ամիս է անցել կատարվածից ու մինչ օրս մահացած երեխաների հարազատներին հայտնի չէ, թե գործի քննությամբ ինչ է պարզվել։ Հիմա տեղեկացել են, որ գործը փակվել է։ Ռուսական չաստից։ Եկան ասեն, որ գործը փակում ենք։ Ասեք, գրեք, որ ասենք նորից նույնությունը, որ բողոք չունեք, թե մենք էլ գրենք, որ բողոք չունենք։ Վարդիթեր Բաղդասարյանը ապրիլի 7-ին ականի պայթյունից մահացած Արթուր Մկրտչյանի մայրն է։ Զարմացած է անտարբեր վերաբերմունքից։ Ռուսներն ըստ նրա երբևէ շահագրգռվածություն չեն ցուցաբերել այս հարցում։ Հայկական կողմն էլ հասկանալի պատճառներով հետևողականություն չի ցուցաբերել։ Գյուղի հողատարածքը արդեն 49 տարի մեր գյուղապետն ասեց, որ իրանք առել են։ Ու հիմա իրանք ինչ ուզենան էլ կանեն։ Ամենամեծ ցավը սակայն ըստ Տիկին Վարդիթերի անտարբերությունն է։ Տեղյակ են եղել, որ գործը քննում է ռուսական կողմը, բայց դրա ընթացքին երբևէ ծանոթ չեն եղել ու հանկարծ օրերս տեղեկանում են, որ գործի քննությունն ավարտված է։ Իրանք եկան գործ փակեցին։ Բայց դե ինչ որ կարելի էր, խոսքի իրանք ինչ որ մի բանով գոնե օգնած լինեին։ Բայց իրանք փաստորեն ոչ մի բան չարեցին։ Ուղղակի եկան գործը փակին, նրանց համար երևի ծիծիկ էր էլի սենց։ Մահացած 15-ամյա Մուշեղ Գևորգյանի հարազատները չեն հաշտվում կատարվածի հետ, բայց որևէ բան անել չեն կարող։ Մահացած երեխայի պապն, ով ամիսներ շարունակ հետաքրքրված էր գործի քննությամբ, հիմա գամված է անկողնուն։ Նշում են, թե իրենց անօգնական վիճակից ռուսական կողմն օգտվելով փակել է գործը։ Մոռացան եկան գործը փակին վերջացրին ու իրանք գնացին։ Ինչ որ բողոք ունիք, հայկական չաստակ կան, բողոք ներկայացրեք իրանք ամեն հարցով կօգնեն այդպես անուշադրության մատնվավ։ Ռուսական կողմն անգամ աջակցություն չի ցուցաբերել տուժած ընտանիքներին։ Ավելին երեխաների հարազատներին տեղեկացրել են, թե մեղավորությունը եղել է անչափահասներինը։ Ուստի իրենք այս հարցում բոլոր տեսակի հարցերը թողնում են հայկական կողմի վրա։ Իրանք եկել են գործ փակելու, ուրիշներ, ասենք, կարող է մտածել, սպասի գնամ իրանց տուն, ասենք, խոսքի ինչ որ իրանցից գոնե ինչ որ մի հատ թեթև ներողություն խնդրել, որ ասենք խոսքի էսի երախուն եմ կորցրել։ Եկան ասեցին, թե տները ջուրը կքաշենք։ Ես մահակինքիս հատ գործեր կար, պես գնացին, մի ամսից հետո դուկանք ամեն ինչ կկազմակերպենք, նել ոչ մի բան չեղավ էլ արդյունք։ Կատարված դեպքից հետո գյուղի հարևանությամբ ռուսական զորքերի զորավարժություններն ու զենքի կիրառման դեպքերը ոչ միայն չեն պակասել, այլ ըստ գյուղաբնակների հաճախակիացել են։ Դարձյալ հաշվի չի առնվում, որ հարևանությամբ ապրում են ընտանիքներ, որոնց անվտանգությունն ապահովված չէ։ Պատահական խամարդ կարող է լինի, ինպես տեղեր են գացել, որ կարող է պայտակ կողքեն անցած չտեսնես էլ, բայց երեխա միամիտ դերը խուշադրությունն է շատ ուժեղ։ Պաշտպանության նախարարի մամլոխոսնակ Արծրուն Հովհաննիսյանից հետաքրքրվեցինք, թե սույն գործի առնչությամբ ինչ է արել ընդհանրապես պաշտպանության նախարարությունը։ Ըստ նրա, գործի նախաքննության ընթացքում նախարարության ներկայացուցիչները ընդգրկված եղել են քննչական խմբի կազմում, եւ որ գործը գտնվել է ռուսական կողմի տնօրինության ներքո։ Այլ բան Արծրուն Հովհաննիսյանին հայտնի չէ։ Հերմինե Մկրտչյան, Տիգրան Գասաբյան, Գալենյուս։